Ողջույն սիրելի աշակերտ։ Ես Մելիք Մկրտչյանն եմ, եւ այսօր համաշխարհային պատմություն առարկայի դասաժամին միասին կսովորենք ռոմեական կայսրության ծաղկումը եւ անկումը թեման։ Սակայն միջև նոր նյութին ասնելը քեզ համար առանձնացրել եմ հետեւյալ երկու հարցերը։ Ինչպիսի արդյունավետ կառավարման համակարգ ստեղծեց օգոստոս կայսրը, փորձիր վերլուծել վերջինիս պատմական կերպարը համաշխարհային պատմության մեջ։ Միապետական կարգերի հաստատումը ռոմեական կայսրությունում ըստ էության տեղի ունեցավ մի շարք վայրի վերումներով։ Սակայն եղավ մի պատմական ժամանակաշրջան, մասնավորապես 96-ից 180 թվականներ ընկած այս ժամանակահատվածը, երբ ռոմեական կայսրերը շեշտված կերպով խորին հարգանք են տածում հանրապետական կարգերի նկատմամբ։ Եվ սա ըստ էության նպաստեց նաև ռոմեական բանակի զորացմանը, ինչի շնորհիվ էլ ռոմեական կայսրությունը իր ողջ սահմանի երկայնքով կարողացավ վախտանակներ տանել իր գրեթե բոլոր ճշնամիների նկատմամբ։ Միաժամանակ կարևոր դերակատարում ունեցավ հանրապետական կարգերում հաստատված պետական կառավարման բոլոր մակարդակներում կատարված բարեփոխումները, ինչի շնորհիվ ռոմեական կայսրությունը ծաղկման շրջան ապրեց։ Ռոմեական ոսկեդարի ժամանակաշրջանում բուրըն զարգացումը ապրեց նաև մշակույթը։ Կառուցվեցին բազմաթիվ սալարկապատ ճանապարհներ, որոնցով ռոմեական գլխավոր զինված ուժերը, այսինքն լեգիոնը, կարողանում էր հեշտությամբ արագորեն հասնել ցանկացած ռազմական գործողության վայր եւ հասնել հաջողության։ Ինչպես նաեւ սա նպաստեց առևտրատնտեսական կապերի զարգացմանը։ Բացի այդ, ռոմեական կայսրությունում կառուցվեցին մի շարք տպավորիչ կամուրջներ եւ ջրմուխներ։ Ռոմեացիները այս կայսրության ոսկեդարը կամ ծաղկման ժամանակաշրջանը կապում են երկու նշանավոր կայսրերի գործնեության հետ։ Այժմ սիրելի աշակերտ, միասին կծանոթանանք վերջիններից կյանքին եւ գործնեությանը։ Այդ կայսրից առաջինը Մարկոս Տրայանուսն է, ով կառավարեց 98-ից 117 թվականներ ընկած պատմական ժամանակաշրջանում։ Նա կարողացավ հաղթանակներ տանել իր շնորհիվ հզոր բանակի կայսության բոլոր ճշնամիների նկատմամբ եւ ամենակարևորը կարողացավ ծնկի բերել իր գլխավոր հակառակորդ Պարթևական թագավորությանը։ Սակայն նրա մահվանից հետո ռոմեական կայսրության սահմանները վերադարձան իրենց նախկին հին սահմաններին կամ տեսքին։ Ռոմեական կայսրության ծաղկման ժամանակաշրջանի վերջին ամենանշանավոր կայսրը դա Մարկոս Ավրելիոսն էր, ով կառավարեց 161-ից 180 թվականներ ընկած ժամանակահատվածում։ Նա տաղանդավոր զորահրամանատար լինելուց բացի նաև տաղանդավոր դիվանագետ էր եւ իմաստասեր։ Նա գտնում էր, որ կարիք չկա ռոմեական կայսրությունը նորանոր տարածքային նվաճումներ կատարի, այլ ավելի լավ է քայլեր ձեռնարկել, որպեսզի երկրի կառավարման համակարգում նախ բարեփոխումներ կատարվեն, ինչպես նաև բարձրացվի ռոմեական ժողովրդի կենսամակարդակը, որ վերջիններս հասկանան, որ ապրում են շատ բարեկեցիկ երկրում եւ վայելում են Ռոմի հովանավորությունը։ Այս երկու կայսրերի մահվանից հետո ռոմեական կայսրության ծաղկման այս ժամանակաշրջանը աստիճանաբար հոտը ցնդեց եւ կայսրությունը բռնեց անկման եւ թուլացման ուղի։ Ռոմեական կայսրության ոսկեդարից հետո վերջինը սկսեց արդեն աստիճանաբար թուլացման եւ արդեն վերջնականապես անկման ժամանակաշրջանը։ Սկսեցին ներքին գահակալական կռիվներ, ներքին հակասություններ։ Ուստի այս ամենը վերջ տալու նպատակով Մարկոս Ավրելիոսին հաջորդած կայսրերի ժամանակ փորձ արվեց 212 թվականին ընդունել մի հատուկ գրովարտակ, որով Ռոմի բոլոր ազատ քաղաքացիները դառնում էին արդեն Ռոմի այսպես կոչված վերջնական ազատ քաղաքացիներ։ Սակայն ըստ էության սա իրավամբ իրենց ներկայացնում էր հասարակության համախմբան կարևոր գործընթաց, բայց այնուհանդերձ ռոմեական կայսրության թուլացման դեմը կանգնեցնել չհաջողվեց։ Ներքին այս հակասությունները ըստ էության նպաստեց նաև պետական կառավարման համակարգի կտրուկ թուլացմանը։ Ռոմեական տարբեր պրովինցիաներում իշխող տարբեր լեգիոների զորահրամանատարներ, օգտվելով դեռևս օգոստոս կայսր կառավարման ժամանակաշրջանի ստեղծված այսպես կոչված քողարկված միապետության այս առավելությունից, տեսնում էին, որ այլևս ոչ մի դերակատարում այն չի կարող ունենալ։ Հետևաբար գտնում էին, որ հասել է այն ճիշտ պատմական ժամանակաշրջանը, որ կարելի է անջատվել կենտրոնական թագավորական իշխանությունից։ Եվ նման զորահրամանատարներից հետագայում նաև կայսրից է Դիոգրետյանոսը, ով կառավարեց 284-ից 305 թվականներ ընկած ժամանակահատվածում։ Դիոգրետյանոս կայսրի կառավարման ժամանակաշրջանում ռոմեական կայսրությունում հաստատվեց բացարձակ միապետություն, թեև ձևականորեն պահպանվում էին հանրապետական ժամանակաշրջանի որոշակի գործառույթներ, սակայն ըստ էության դա ուղղակի ձևական բնույթ էր կրում։ Դիոգրետյանոս կայսրը ռոմեական կայսրությունում ստեղծեց ուժեղ միասնական պետական կառավարման համակարգ, որտեղ երկրի կյանքի բոլոր ոլորտները կառավարվում էր կայսերական կենտրոնական արքունիքի կողմից։
Միաժամանակ նա սկսեց խիստ հալածանքներ ենթարկել իր կայսրությունում ապրող քրիստոնյաներին, սակայն հետագայում նրա հաջորդները պետք է փոխեն իրենց վերաբերմունքը քրիստոնյաներին նկատմամբ։ Նա երկիրը կառավարելու նպատակով բաժանեց երկու մասի. Երկրի առավել զարգացած արևելյան պրովինցիաներում կամ նահանգներում կառավարեց ինքը, իսկ արևմտյան հետամնաց, որտեղ գյուղական այդ վերապրուկները դեռևս պահպանվել, կառավարեց իր գործընկեր այսպես կոչված կառավարչակիցի հետ միասին։ Ռոմեական կայսր Դիոկլետիանոսը գտնում էր, որ կայսրության թուլացման հիմնական պատճառը կայանում է նրանում, որ այստեղ դեռևս գործում էր արքայական ժառանգական իրավունքի սկզբունքը, այսինքն արքայի մահից հետո իշխանությունը անցնում էր իր ավագ որդուն։ Նա որոշեց այս կարգը փոխել և երկիրը, ինչպես արդեն նշեցի, կառավարում էր իր կառավարչակիցի հետ միասին։ Եվ որոշեց, որ պետք է կառավարեն ընդհանուր առմամբ 20 տարի, իսկ այնուհետև հանձնեն իրենց հաջորդներին։ Եվ այդպես էլ տեղի ունեցավ։ Համաձայն տարածված մի առասպելի կամ ավանդույթի, Դիոկլետիանոս կայսրը 304 թվականին, երբ լրացավ իր և իր կառավարչակցի 20 տարին, դուրս եկավ իշխանությունից։ Սակայն Ռոմը, հայտնվելով հերթական ծանր իրավիճակում, որոշեց իր քաղաքացիների և սենատի միջոցով Դիոկլետիանոսին հրավիրել նորից բազմելու գահին։ Սակայն նա հրաժարվեց գալու իշխանության, պատճառաբանելով, ասեց հետևյալը. «Սիրելիներս, ինչ կարիք կա նորից գալու իշխանության, տեսեք ինչ լավ կաղամբ եմ աճեցնում»։ Այստեղից կարելի է ենթադրել, որ Ռոմի արդեն նախկին կայսրը զբաղվում էր գյուղատնտեսությամբ և ասել էր որոշակի հաջողությունների։ Դիոկլետիանոս կայսր մահվանից հետո ռոմեական կայսրությունում սկսվեցին ներքին գաղակալական կռիվներ։ Եվ այդ պայքարում հաղթեց ռոմեական զորավարնեց Կոստանդիանոս Մեծը, ով գալով իշխանության առաջին հերթին փորձեց փոխել վերաբերմունքը կայսրության քրիստոնյա ժողովրդի նկատմամբ։ Առաջին քայլը հանդիսացավ 313 թվականի Միլանի կրոնական ռովարտակի ընդունումը, որով քրիստոնեությունը ճանաչվեց հավասար կրոն երկրում գործող այլ կրոնների շարքին։ Հաջորդ կարևոր ձեռնարկումը դա 323 թվականի Նիկեայի տեզերական եկեղեցական ժողովի հրավիրումն էր, որտեղ քննարկվում էր քրիստոնեական աշխարհին և առասարակ քրիստոնեությանը վերաբերող բազմաթիվ հարցեր։ Կոստանդին Մեծի ամենակարևոր գործերից մեկը հանդիսանում էր հունական Բոսֆորի ափին Բյուզանդիոն քաղաքի վերակառուցումը, զորացումը, շքեղացումը։ Մասնավորապես այդ առումով կարևոր նշանակություն ունեցավ նրա կառուցած քաղաքը, որը հետագայում վերջինիս պատվին պետք է կոչվեր Կոստանդնուպոլիս և դառնար ապակա բյուզանդական կայսրության մայրաքաղաքը։ Կոստանդիանոս կայսր կառավարման ժամանակաշրջանից սկսած, երբ արդեն ռոմեական կայսրությունը բաժանված էր կամ տարանջատված էր երկու արևելյան և արևմտյան մասերի, նրանց տարբերությունը էականորեն տեսանելի էր, քանի որ արևմտյան շրջաններում կամ պրովինցիաներում տիրում էր դեռևս նահապետական, գյուղական մնացուկներ կամ կարգեր, իսկ արևելյանը ժամանակին համընթաց առաջ էր գնում։ Եվ արդյունքը եղավ այն, որ 395 թվականին Ռոմեական Թեոդոսիոս կայսր կառավարման ժամանակաշրջանում վերջնականապես, պաշտոնապես ռոմեական կայսրությունը բաժանվեց երկու մասերի՝ արևմտյան ռոմեական կայսրության և արևելյան ռոմեական կայսրության։ Արևելյան ռոմեական կայսրությունը, որը հետագայում կոչվեց նաև բյուզանդական կայսրություն, գոյություն ունեցավ ըստ էության պատմության մեջ շուրջ 1000 տարի, իսկ արևմտյան ռոմեական կայսրությունը ըստ էության երկար կյանք ունենալ չկարողացավ։ Բանն այն էր, որ ռոմեական կայսրության հարակի շրջաններում ապրող բազմաթիվ հոնական, գոթական և այլ ժողովուրդների հարձակումների հետևանքով թուլացավ և 476 թվականին դադարեց այլևս գոյություն ունենալ։ Այսպիսով, սիրելի աշակերտ, միասին սովորեցինք ռոմեական կայսրության ոսկե դարի պատմությանը, նրա նշանավոր գահակալներին, նրանց մղած ճակատամարտերին, ինչպես նաև ծանոթացանք ռոմեական կայսրության թուլացման և անկման պատմությանը։ Սակայն դասի ավարտին, սիրելի աշակերտ, քեզ համար առանձնացրել եմ հետևյալ երկու հարցերը. Որ դարաշրջան է համարվում ռոմեական կայսրության ոսկե դար և ինչու, և երկրորդ, փորձեր հիմնավորել, թե ինչու կործանվեց ռոմեական կայսրությունը։ Այսօրվա դասի համար նախատեսել է այսքանը, կհանդիպենք հաջորդ դասին։